Ողջույն, սիրելի բարեկամներ, ես վերադարձել եմ Սյունիքից, դուք հասած, ովքեր ինձ վաղուց են հետևում, արդեն տեսած կլինեք, որ այսպես կոչված ոտքի վրա փոքրիկ ռեպորտաժներ եմ պատրաստել, ներկայացրել եմ, թե ինչ նոր ճանապարհներ են տանում դեպի Կապան, որ շրջանցում են այն եղած ճանապարհը, որ 2020 թվականից հետո Որոտանի ճանապարհը փակվեց, օկուպացվեց թշնամու կողմից, արդեն մենք գնում էինք Շինուայերի կողմով դեպի Տաթևի վանք և հետո արդեն գնում էինք դեպի Կապան։ Հիմա այդ ճանապարհն էլ է ոչ թե փակվելու, այլ ընտրանքային ուրիշ լրիվ նոր ճանապարհ է նորավանով, որը իմ ռեպորտաժների հենց առաջին հատվածում դրել եմ, և մենք մի քանի լրագրողներով ենք, Արտասահմանյան լրագրողներով, այդ ընթացքում ինչ-որ ես տեսնում էի հարց ու փորձ անելով, ուզում էի հասկանալ, թե ինչ է կատարվում։ Եվ այսպես մեզ ասացին այնտեղի աշխատողները, որ այդ նորավանի ճանապարհը լինելու է հիմնական ճանապարհ, որ այն ավելի հարմար է մեծ, ուրեմն, բեռնատար մեքենաների համար, իրանական բեռնատարների համար, և այս նոր ճանապարհը, որ կա նորավանով, նայեք, Որոտնավանքն է, շփոթվեցի, մտածեցի, որ Տաթևի վանքն է, բայց Որոտնավանքն է, այս նոր ճանապարհով գնալու ենք դեպի Տաթև, հետո դեպի Կապան։ Այստեղով գալիս ենք և գեղեցիկ տեսարանը Որոտնավանքի լինում է, ու այսպես նոր ճանապարհին ենք։ Հետո մենք գնացինք, հասանք, մոտակայքն է այդ Տաթևի վանքի, այսինքն դեմ դիմաց դուրս ես գալիս, նոր հետո շարունակում ես։ Տեսեք, այստեղ Տաթևի ճանապարհն է, որ լրիվ ուրիշ ճանապարհով նորավանով եկանք, առաջ այս հատվածով ենք, հիմա ավելի ձախ կողմից եկանք, տեսնեք։ Այդ հատվածը, չգիտեմ, եթե չեք տեսե, մի փոքր, ուրեմն, քարտեզով ցույց տամ, շատ մոտ է Նախիջևանին, այսինքն նաև այնտեղ եղած մարդկանցից, երբ որ հարց ու փորձ էինք անում, ասում էին, որ այս խաղաղության խաչմերուկ կոչվածը, որ Նիկոլ Փաշինյանը առաջարկել է անգլերեն լեզվով բուկլետում մի քանի օր առաջ Վրաստանում, իսկ դրանից առաջ Ազգային ժողովում, նախատեսում է նաև այդ հատվածում ինչ-որ ճանապարհ տան Ադրբեջանին և Թուրքիային, որ կկապի Նախիջևանը և հետո Թուրքիան և Ադրբեջանը, հայկական, ուրեմն, հենց մի քանի հատվածներից, այսինքն ոչ միայն այդ նորավանի հատվածով, այլ երասխով և այդ բուկլետում հենց այդպես էլ գրված է։ Ամեն դեպքում երասխի մասին փոքրիկ ինֆորմացիա տրամադրել եմ և այս նորավանի մասով էլ տեսակ, բայց հիմա համ գնանք, ես ավելի լավ որակի կադրերով ձեզ ցույց տամ։ Իդեպ, անկախ ամեն ինչից ուղղակի հրաշք եղանակ էր, բայց մարդկանց մեջ մտահոգությունը չէր թույլ տալի, որ դու լիարժեք ամբողջ այսպես ասեմ թոքերով վայել էիր այդ գեղեցկությունը։ Լավն այն էր, որ Որոտնավանքն ես տեսնում այդ նոր ճանապարհով, ընդհանրապես ամեն մի անկյուն, մի հրաշք է, որ դու կարող է առաջ այդ ճանապարհով պետք է հատուկ գնայր, որ տեսնեիր, հիմա գնում ես, տեսնում ես։ Ինչ վերաբերվում է այն Շինուայրով, Տաթևի Սատանի կամուրջով, այդ բնական հուշարձանի մոտով ճանապարհին, ապա հատուկ վերադառնալու ժամանակ հենց այդ հատվածով եկանք, մի քանդված ճանապարհ էր, ընդհանրապես շատ ավելի անհարմար, բայց դեռ այդ ճանապարհով իրանական մեքենաները չէին շարժվում, այսինքն Սատանի կամուրջի հատվածով շարժվում էին, բայց նորավանի ճանապարհով չէին շարժվում։ Բացատրեցին, հարցրեցի, ասեցին դեռ ասֆալտը նոր է, չգիտեմ, կարող է պետք է պնդանա կամ ինչ, այդ ուրեմ մանրուքները չգիտեմ, դա ավելի մասնագիտական
ուրեմն մեկնաբանության հարց է, ամեն դեպքում ասացին, որ այլևս նորավանով պետք է գնան, հենց որ լիովին շահագործման հանձնեն, հետո գնակապանից ուրեմն այդ օդանավակայանը տեսնելուց, այդ իրենց դրոշը, որ տեսնում ես քո հույզերը եւ այլն, խառնվում են մի խոսքով, ուզում ես այն հին ճանապարհները գնաս, որ միջև թունել կապան մտնելուց առաջ ձախ էիր գնում, հիմա ու գիտակցում ես, որ այդտեղ թշնամին է նստած եւ դու լրիվ ուրիշ նոր ճանապարհով պետք է գնաս, դա շատ դժվար է ամեն դեպքում, նույնիսկ եթե դու լրագրող ես, միևնույն է, թո քո այդ հույզերը շատ-շատ քո ամբողջ ճանապարհին հետդ են մնում։ Իհարկե կապանում մնացինք, հետո կապանից շարժվեցինք Քաջարանի հատվածով դեպի Մեղրի, տեսանք Արաքսի հովիտը, Արաքսը տեսանք, որտեղ ուրեմն նռան, կարալյոկի, արքայանարինջի բերքահավաքն էր, ամբողջ բալկոններով Մեղրիում կախաղաններն էին, այդ կախանն են, ինչ են ասում արքայանարինջի, այնտեղ էլի ռեպորտաժներից մեկում, հեռախոսային ռեպորտաժներում դուք հաստատ տեսել եք, որ Հովանես Սուրբ Մկրտչի ուրեմն եկեղեցինք բարձրանում, այնտեղ շատ հետաքրքիր որմնանկարներով ունիկալ մի հրաշալի կոթող է, եւ հարց ու փորձ արեցի, ասում են ոնց է կտրում, ասում են որ կարտոֆիլի դանակով են կտրում, որ պետք է խաղ լինի, ոչ մի սոդա կամ չգիտեմ ինտեղ կիրմիր չեն տալիս, այդպես է լինում, և մանրուկներից մեկը, որ պետք է շարժել այդ միրքը, և անընդհատ, որ լավ չի ստացվի, դե իհարկե սյունյաց հյուրասիրության մասին խոսք չկա, թող չնեղանան ոչ մի մարզերում, բայց Սյունիքի թե հերույ են, թե իրանք միշտ այդպես ճամփորդներին դեռևս ուրեմն մետաքսի ճանապարից այդ վայրերը միշտ էլ եղել են տարանցիկ նաև հատվածներ, երևի դրանից է, որ մարդիկ շատ հյուրասեր են, չգիտեմ, ամեն դեպքում սուբյեկտիվ գուցե լինեմ, Սյունիքը լրիվ մեր համար ուրիշ է, եւ այդ մարդկանց մտահոգությունները, որ այդ ինչ Խաչմերուկ եք տալիս, այդ ինչ Զանգեզուրյան միջանցք եք խաղացնում եւ այլն, կամ իհարկե Պարսկաստանի հյուպատոսարանն էլ մի փոքր նկարեցի, եւ այդ օրերին, որ այնտեղ էի, նաեւ Ռուսաստանի հյուպատոսարանը պետք է լիներ, եւ նույնիսկ լուրեր կան, որ Ֆրանսիան էլ է բացելու հյուպատոսարան, այս քաղաքական խաղերի մեջ ընդհանուր առմամբ նկատելի էր ինձ համար, որ բնությունը այդ պահպանվող տարածքները, որոնք ընդհանուր առմամբ մտնում են Զանգեզուր կենսոլորտային համալիրի մեջ, շատ մտահոգ վիճակում են, այսինքն պատերազմի ժամանակ, պատերազմից հետո և շինարական, ինչ-որ ինժեներական, չգիտեմ ինչի համար ճանապարհներ են բացվել, որտեղ օկուպացվել են թուրքերի կողմից, որ գյուղացիները օրինակ ներքին հանդ ծավ և շարունակությունը կարողանան գնան, լրիվ ձախ կողմը այն հին ճանապարհները փակված է, և երբ որ գնում ես, նույնիսկ Սրաշենի հին եկեղեցի կա, որ այդտեղից դեմ դիմաց շատ լավ երևում է, ինչ են կատարվել, ամբողջ ռազմական ինչ-որ կառույցներ, ամրություններ, այնպես որ երբ որ դու ականատես ես լինում, դու հասկանում ես ինչ խաղաղության մասին է խոսքը, այս
ինչքան էլ դու խաղաղասեր լինես, ինչքան էլ դու մտածես, որ լավ, ինչքան կարելի է հարևանների հետ կռված լինել եւ այլն, անհնար է, թուրքի հետ անհնար է, իրանք պատրաստվում են նոր ռազմական գործողություններին եւ դա վիզուալ երևում է, արտահայտվում է, նաեւ մենք ունենք արբանյակային նկարներ, որ վերևից էլ ամեն ինչ պարզ լինում, պարզ է դառնում, այն կողմից էլ գուցե ինչ որ ճանապարհներ, թունելներ են փորում. У нас есть подозрение, что вот вся эта область перейдет под их контроль. Посмотрите, вот все это, и вот видите, еще один пост, еще один пост, что по взаимодоговоренности между этим ГБшным ублюдком они вот столько должны захватить, еще раз повторяю, захватить в обмен на территорию Нагорного Карабаха, чтобы вы это знали. Видите, вот, вот это все, вот... Вот их посты, Меркинхан, вчера был репортаж, я там, моя дворная тетя, кстати, выступала, и как интересно, Нарина Киракусян была. А вот здесь мы считаем, что, возможно, это и будет настоящий Зангезурский коридор. Ев, Антанур Армаб, գիտեք, այդ մեր տարբերությունը, որ Երևանում շատ մտահոգված բան ենք, ոնց է, ինչ է լինելու եւ այլն, իսկ Սյունիքում մարդկանց հետ որ խոսում ես, իրենք ամեն դեպքում, չգիտեմ, են որ ասում են առաջ չանցնեմ, աստված առաջ, մարդիկ ասում են լավ, ուր պետք է գնենք, սա մեր գյուղն է, միշտ ենք ասել, ուղղակի տեսակ ինչ եղավ Արցախի հետ, նրա համար այս պահին կարող է այսպես ասենք, բայց գլուխ գովանություն կամ, չգիտեմ, այդ պաթոսային բաները պետք է թարգել ու շատ լուրջ հասկանալ, որ մենք, եթե ռազմական գործողություն լինի, արդեն փախնելու տեղ չունենք, ընդհանրապես չունենք, եւ մասնատելու, Հայաստանը մասնատրելու մտադրությունը որ կա, կա, եւ իշնորհիվ այս իշխանության ու կոնկրետ վարչապետի, որով հետև երբ որ դու նայում ես, նույնիսկ իր կառավարության անդամների խոսքերը չեն բռնում իրար, Ալիևը մի բան է ասում, սա մի ուրիշ բան է ասում, ամբողջ համացանցը հետո նայում ես, եթե իրանք կան, ապա իրենց համար հերոս է Նիկոլ Փաշինյանը, եւ մեր բոլոր տեղերում, նույնիսկ Վայոց Ձորի մարզում, նույնիսկ շատ զարմանալի Արարատի մարզում, զրույցների ժամանակ մարդիկ ասում են, որ Նիկոլ Փաշինյանը, մենք խապնվեցինք, շատ հակահայկական, հակապետական գործողություններ է անում, այսինքն զզվել են արդեն, գիտեմ, 20 թվականից հետո դու կան հանգիստ ինչ համատակեմ, ինչ չգիտեմ, ինչ ա ուզում արա, ինչ ա ուզում, ասում ա խաչմերուկ եմ տալի, դե խաչմերուկ ու տալի տինի իրան տանը դեմը, ինչ կլինի, շահը կոյնի ոս Նիկոլ Փաշինյանը. Ես ասում եմ, թող վստահել ասում եմ, դրոշը վերևում, մենք է ներքևում, երակողմը շրջապատված ադրբեջանցի մեջ, անկախ ամեն ինչից միշտ խոսակցությունը քաղաքական դաշտ էր տարվում եւ իրենց դժգոհությունն էին հայտնում, եւ երբ որ արդեն հարցերի շարանը շատանում էր, ասում էր, բա ով պետք է գա, բա ում եք առաջարկում, որովհետեւ ընդդիմությունը միջև վերջ չի գնում, որ մարդիկ կարողանան ունենան ինչ որ առաջնորդ ու վստահ լինեն, բացի դա ֆիզիկապես էլ եւ հոգեպես էլ մարդիկ այդքան լավ վիճակում չեն, եթե ֆիզիկապես եւ իր մտավոր կամ հայրենասիրական ունակություններով ուժեղ մարդու տեսնեն, չգիտեմ, ընտրությունների մասին խոսք չի կարա գնալ, պետք չունի, արդեն մենք մի քանի փուլեր անցանք, տեսանք ինչա, բայց պայքար պետք է լինի, ու պայքարը իրենք հենց հստակ ասում են, որ Սյունիքը տալիս է հենց կոնկրետ այս իշխանությունը, ամեն բան անում, այդ նույն նոր ճանապարհները, որ ես ասում եմ, Նորավանի եւ այլն, մարդիկ ասում են, որ սա հենց կոնկրետ այդ ծրագրով է, եւ եթե ասում են, որ սրանք չեն թալանում եւ այլն, դա իրենց մասին չի խոսքը, ես համոզված եմ, որ մի 5% կան, որ
կառավարությունից ինչ-որ մեկը գնում են այնտեղ ծափ են տալի, չգիտեմ ինչ փողերի կամ չգիտեմ ինչերի հաշվին, եւ լավ ընդունում են, հետո դա ցույց են տալի հեռուստատեսության, որ իբրև թե լավ է, կառավարությունը մտածում է, բայց դա խեղ կատակություն է, իրականում այդպես չեն մարդիկ։ Մարդիկ շատ լավ հասկանում են, որ այդ ճանապարհները ոչ թե գյուղատնտեսական մթերքների կամ ընդհանրապես տնտեսությունը զարգացնելու համար է, այլ ոտնատակ տալու եւ Հայաստանը մասնատելու Փաշինյանական Ալիևյան ծրագիրն է։ Այսքանը, մնացածը դիտեք կադրերով, էլի կասեմ որտեղ ինչ ենք։ Այ դուք տեսաք քարտեզով ներքին հանդի նաև հատվածը, որ Արա Խաչատրյանն էր ներկայացրել, իսկ հիմա դուք տեսնում եք Մթնաձորի հատվածը, այ դիմացը, ամբողջ շիկահող արգելոցի մեջ է մտնում, արգելոցը իր հերթին Զանգեզուր կենսոլորտային համալիրում, և այս հատվածը, որ երբևիցե նույնիսկ մարդու ոտ քանի տարի չէր դրվել, կուսական անտառ էր, և մենք պայքարում էինք, որպեսզի այստեղով այլ ընտրանքային դեպի Իրան ճանապարհ չտարվեր, այ հիմա տեսեք, թե կուզ մենք վաղ առավոտյան ենք եկել, ժամը 6:30-ից ու լավ լույս չէր, ամեն դեպքում լավ երևում է, ինչ խրամատներ են փորվել, ինչ աշխատանքներ են տարվել, այդ դիմաց ամբողջը թուրքեր են նստած, ներքևը մի քանի 100-200-300 մետրի վրա ներքին հանդի գյուղացիներն են։ Իսկապես շատ ցավալի է, որ խաղաղ ապրում էինք, ինչ էր մեզ եղել, անթադ 30 տարի էս չեն արե, այն մարդ գոնե ապահով ենք ապրել, էլ չեմ ասում ինչքան են, որ ռուսերեն բար պետք ա օգտագործեմ, կներեք, աբիդնիա, որ կյանքիդ գնով, քրտինքովդ ամեն անգամ աշխատում էիր, որպեսի այս բնության գոհարը պահպանվեր, ու հիմա տեսնում ես, որ ամենուրեք ծառերը հատել են ու բան չեն թողել, դիմացն էլ թշնամին ա նստել։ Մի խոսքով, այսքանով ես փոքր ռեպորտաժը եզրափակվում է, իմաստը այն էր, որ կոնկրետ Արցախյան մեր ողբերգությունից հետո 19-20 դեպքերից և բռնի տեղահանումից հետո բելգիացի լրագրողների հետ փորձում էինք գտնել վկայություններ հավաքել արցախցիներից, բայց նաև Սյունիքի հարցն էր բացվել, քանի որ անընդհատ Էրդողանը, Ալիևը նշում են Զանգեզուրի միջանցք, իսկ Նիկոլ Փաշինյանն էլ այդ միջանցքի ուղղակի ընդամենը տերմինոլոգիան փոխելով խաղաղության խաչմերուկ է առաջարկում ու հաշվին։ Մարդկանց կյանքերի հաշվին, մարդկանց ապրուստի հաշվին, մեր տարածքների կորուստի հաշվին, իսկապես, որ խոսում էինք մարդկանց հետ, 90%-ը, եթե 2018 թվականին խապնվել էին, դժգոհ էին Սերժ Սարգսյանի կառավարությունից, հիմա այնքան տարակուսանքներով են ապագայի նկատմամբ և մտահոգված, որ ակամայից չես ուզում ոչ մեղադրես այդ մարդկանց, նույնիսկ ուզում ես շոյես գուրգուրես, որովհետև անկախ ամեն ինչից հասարակ մարդը պետք է իր գործով զբաղվի, ոչ թե քաղաքականությամբ, հասարակ մարդը պետք է ունենա հնարավորություն աշխատի, արարի, ոչ թե քնի, արթնանա, տեսնի առավոտը կզարթնի, թե գիշերը իր գլխին կգա թշնամին, զենքը կպահի։ Այս իրավիճակն է, սիրելի բարեկամներ, ու հատկապես պետք է նշեմ, որ Սյունեցին վախեցողը չի, իսկապես հակասական բան եմ ասում, դժվար է, բայց և վախը կա, բայց և քաջությունը կա, իրանց տներից ո՞նց են իրենք գնալու, կամ ինչի պիտի գնան։ Սա այս ամեն ինչը պետք էր կառավարության պետական գործիչների հոգսը լիներ, ոչ թե մարդկանց վրա գցեն, իրենք գնան ինչ-որ խաղաղություն խաղացնեն, արդեն իսկապես զզվացրել են, հետո էլ կասեն մեր լեռների նման պինդ պետք է լինենք։ Առայժմ այսքանը։ Դուք դիտում էիք լրագրող Նարինե Կիրակոսյանի Ալիքը և մյուսը, ուրեմն հաղորդումներին ես նաև կներկայացնեմ իմ մեկնաբանությունները ընդհանուր առմամբ, թե մարդկանց մտածելակերպը ոնց է փոխվել 2018 թվականից մարզերում։